Era com isto, está lá na espécie que é direct, merget, spoke, boke. Ima, em espécie que é na ratum, é em bateria unetsatsa. Direct bateria unetsatsa, da irava banatan de 5 units, taira her, taira her, taira stichan, mets pachtum e jans. Շատ օպիտ ձևով վերակնիչ դատարանը խախտեց քրեական դատավարության գրքի բազմաթիվ նորմեր, որոնցով մենք հիմնվում էինք, որովհետև մեր յուրաքանչյուր փաստարկ առանձին վերցրած բավարար էր, որպեսզի կարող փոխարեն անմիջապես հենց երեք ազատ դարձան։ Ինչպես ասաց պարոն Քոչարյանը, դեր դատավարության ժամանակ ասաց, որ մենք իհարկե չենք կարող ակնկալել, որ դատավորը պիտի նաև հերոս լինի այս գործով, իսկ այս գործով միայն հերոսի հատկանիշներ ունեցող դատավորը այս փուլում կարող է կայացնել օբյեկտիվ որոշում։ Այսինքն բավարար չէ, որ դատավորը ուղղակի լավ իրավաբան լինի, լավ դատավոր լինի, լավ մարդ լինի։ Այս ստեղծված իրավիճակում, որպեսզի դատավորը կայացնի օբյեկտիվ որոշում կոնկրետ պարոն Քոչարյանի գործով, ինքն նաև պետք է լինի հերոս, եւ պարոն Քոչարյանը հենց այդտեղ ասաց, մենք չենք սպասում, որ դատավորը պիտի նաև հերոս լինի, հետևաբար մենք չենք սպասում, որ այս փուլում այս դատավորը կարող է իրական արդարադատություն իրականացնել։